Ես Նանե Սիմոնյանն եմ, ծնվել մեծացել եմ Աքորի գյուղում։ 7-րդ դասանից արդեն հաճախել եմ Smart կենտրոն։ Քով գնալը մեզ համար մեծ հնարավորություն էր։ Smart-ում շատ բան եմ սովորել, թե հենց մասնագիտությունները, թե քեզ կարողանալ ներկայացնել, ընկերներ ունենալ, մեր մտքում եղած նախագծերը կարևոր են ու այդ ինչ որ պահի բոլորս էլ կարանք իրականություն դարձնենք։ Մի ամսից ավել է արդեն, որ այստեղ եմ աշխատում։ Իմ պարտականությունը սալատներ պատրաստելն է։ Օրվա ընթացքում երևի 50 սալատ։ COAF-ի շնորհիվ կարողացա ընդունվել Երեմյան ակադեմիա, 5 ամիս սովորել այնտեղ, ուսումնասիրել տարբեր խոհանոցներ ու հասկանալ, որ իրոք խոհարարությունը ինձ դուր է գալիս։ Այդ կրթությունը օգնեց ինձ ավելի ինքնավստահ զգալ ինձ խոհանոցում ու ուզում եմ մենակ այս ոլորտում զարգանամ։ Որ կրթաթոշակ ստացա, եկա Երևան, որոշեցի ինչ-որ վլոգ սկսեմ, նկարեմ այդ վլոգում, ինչ կարան սարքեն ուսանողները, որ կարան օրինակ արագ սարքեն ու տենց ուտեն, տանից դուրս գան։ Բարև ձեզ։ Այսօր պատրաստում ենք շատ հեշտ և արագ պատրաստվող նախաճաշ։ Քանի որ ես COAF-ի կրթաթոշակառու եմ, պետք է նախագիծ անեմ։ Ես որոշեցի, որ իմ նախագիծը կլինի այդ իմ food blog-ի էջը և պետք է կամավորություն անեմ, որը ցանկացա անեմ COAF-ի Concept Hotel-ում։ Հիմա պատրաստում ենք նոշնագում։ Մեզ ասում են ձուն ձվով որ ջարդում եք, բանա, տենց չի փշրվում շատ, քան դանակով ջարդելիս փոքր այդ բաները մտնում են մեջը։ Այստեղ մասնակցել եմ բոլոր աշխատանքներին, թե տաք ուտեստների, թե խմորի, թե սառը ուտեստի բաժիններում։ Բայց այստեղ հավեսով կաշխատեի, որպես գարեջնիկ։ Ոնց իտենք։ Սպասե թևերս ծալեմ։ Ես ուզում եմ զարգանալ այս ոլորտում, ուզում եմ ապագայում սեփական թեյարան ունենամ։ Ինձ թվում է, այդ տենց գլխավոր նպատակ կարելի ասել, ինչի համար աշխատում եմ։ If you believe in COAF's mission, consider joining us with a donation today. Your support can change life.